Ռիփսիկ։ Սաղ նորմալ է, Ալիկ։ Դու սաղ ես։ Մարդու չաս ես։ Մեռնելուց պահը լավ է սարքի, հա։ Տարիների փորձը իրանց ասում են։ Իմ հասակը տարիների փորձ։ Քիդի չկարծար ջոգես։ Հա։ Դե դուր, ես ուրախըր։ Դու այդ հարցում ուստա ես։ Էսի լավա, թե վատա։ Դու էդ ի՞նչ արիր, արա։ Կոդը հավաքեցի ու վсё։ Սխալ կոդը, սամա ու նիշտաժենին ա միացե երևի։ Չէ, կոդը սխալ չի։ Ես տեսել եմ ոնց են սրա մատորը խոտ տվե։ Ռիպսիկ, ես ամեն ինչին դու ես պատասխան տալի։ Դու իրան ոչ թե պետք հարգես, դու իրան պետք կերես։ Էսի 58 համարնա, դու լես լսեցի։ Հա, ո՞նց է վիճակդ։ 58։ Էն նայեք, ես թեմերի տակ յուս էլ, հա։ Դու մյուս կոդն է գիտես, ճիշտ է։ Էսի երևի սամալյոտը չգողնալու համար է, ո՞նց որ։ Ինձ թվում ա դու իսկական կոդը գիտես, ատենց չի, ու դու ինձ հեսակ ասես։ Դու ահագին քո մասին մեծ կարծիք ունես, ատենց չի։ Քեզ ինչքան են սրանք փող տվե։ Ես քո հավեսը բաբշե չունեմ։ Իմանայի ծախում ես, ես քեզ կառնեի։ Էդի ծավոտա, գիտեմ շատ ծավոտա, հե ո՞նց ա։ Կոդը ալիկ։ Ռամբոլիկ։ Ռիփսիկ, այդ սամալյոտը չես կարող օթանել։ Հարա շարունակ է։ Սաղ նորմալ է։ Դե դաբար։ Եղավ։ Ահագին կցավա։ Դե ուրեմն նայեք։ Բայց դու ահագին էլ պինտ տղա ես երևում։ Բայց ես համարդկանց խոսցնելու ձևը գիտեմ։ Գայշը կդրելով։ Շալվարը հակից հանեք։ Ո՞նց շալվարս հանեք։ Ես ուր դուց եկար։ Են ագնոցը բռնիր միացիր, արա։ Բայց եր։ Ես ինչ մեծա հոգի ես։ Աշկիս դունձի սիրմ ես։ Չէ, պրոստո ուզում եմ իմ պազվին պարադել։ Ես պարադ եմ ուզեմ։ Չէ, եսի սերա։ Պարադ։ Սերա։ Պարադ։ Սերա։ Իմ պարադի օրը։ Ախի։ Ես արդեն փոշմնեցի։ Հրան։ Դավայ կրակի արա։